Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ, իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից և ողջ աշխարից։ Օրվա ամենահրատապ նորությունների լրահոսով եթերում կրկին AMJ News-ի թողարկումն է։ Լոս Անջելեսի տաղավարում ձեզ համար աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ Ամերիկացիները Ռուսաստանին թշնամի են համարում։ Սիլմարսի զույգին մեղադրել են տրաֆիկինգի մեջ։ Երեք հայերի դատարանը մեղավոր ճանաչեց։ Բերման են ենթարկել կառավարության մոտ մուգ տարած կնոջը։ Հայրիկյանը հայց է ներկայացրել մահափորձի համար դատապարտվածների դեմ։ Իսկ այժմ առավել մանրամասն։ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Չակ Հեգլն հայտնել է, որ նահանգները Ուկրաինայում Ռուսաստանի շարունակվող ապակայունացնող գործողությունների պատճառով խաղաղասիրական օգնություն կտրամադրի երկրի ռազմական ուժերին։ Պենտագոնում մամուլի ասուլիսի ժամանակ Հեգլը նշել է, որ Ուկրաինայի ռազմական ուժերին տրամադրվելիք օգնության մեջ ներգրավված կլինեն բժշկական պարագաներ, սաղավարտներ, ջրի մաքրման սարքեր և հոսանքի գեներատորներ։ Ուկրաինան ռազմական աջակցություն էր խնդրել նահանգներից և ենթադրվում էր, որ օգնություն կտրամադրվի զենքերի և ռազմամթերքի տեսքով։ Օբամայի վարչակազմի բարձրաստիճան պաշտոնյաները նշել են, որ իրենք ակտիվորեն չեն դիտարկում ռազմական օգնություն տրամադրելու հարցը, քանի որ դա կարող է սրել իրավիճակը։ Ամերիկացիների գրեթե 70%-ը Ռուսաստանը համարում է ոչ բարեկամական երկիր և միայն 26%-ն է համարում բարեկամ կամ դաշնակից երկիր։ Նման տվյալներ են ստացվել Gallup կենտրոնի հարցման արդյունքում։ Հարցվածների 68%-ը կարծում է, թե Ռուսաստանը թշնամաբար է տրամադրված Միացյալ Նահանգների հանդեպ։ Ռուսաստանին բարեկամ համարողների թիվը նախորդ տարվանից կրճատվել է 44-ից, հասնելով 26%-ին։ Հարցվածների ուղիղ կեսը կարծում է, թե երկու երկրները գնում են նոր սառը պատերազմի։ Պուտինի գործողություններին աջակցում է ամերիկացիների 9%-ը, դեմ է 69%-ը։ Gallup-ի հարցումը իրականացվել է մարտի վերջին, դրան մասնակցել է 1012 չափահաս։ Սպիտակ տան տարածք մտած աղվեսին անվտանգության աշխատակիցները, այդ թվում Միացյալ Նահանգների գաղտնի ծառայության գործակալները, ոչ մի կերպ չեն կարողանում որսալ։ Կենդանի սպիտակ տանն է հայտնվել դեռ նախորդ տարվա աշնանը։ Դրանից հետո նա մեկ անգամ չէ, որ ոտքի է հանել անվտանգության աշխատակիցներին, մեկ անգամ էլ տակնու վրա է արել Միշել Օբամայի այգին։ Աղվեսին քչերն են տեսել, սակայն Բարակ Օբամայի օգնականների խոսքերով մի առավոտ նախագահը ինքն է զարմացել սպիտակ տան տարածքում տեսնելով աղվեսին։ 8 միլիոն ամերիկացիներ բուժապահովագրություն են ստացել։ Գիտենք տեսանյութը։ The Affordable Care Act is now covering more people at less cost than most would have predicted just a few months ago. Առողջապահության բարեփոխման ներդրումից հետո 8 միլիոն ամերիկացիներ բժշկական ապահովագրություն են ստացել։ Այդ մասին հայտարարել է նախագահ Բարակ Օբաման Վաշինգտոնում կայացած մամուլի ասուլիսում։ Սպիտակ տան տվյալներով գրանցվածների 28%-ը 18-ից 34 տարեկան անձինք են։ Օբամայի խոսքով դա նախագծի հաջողության երաշխիքն է։ Նախագահը նաև քննադատել է հանրապետականներին, որոնք փորձում էին կասեցնել բարեփոխման ընթացքը։ Ես արդեն նախկինում ասել եմ, որ այդ օրենքը չի լուծի մեր առողջապահական համակարգի բոլոր խնդիրները։ Մենք գիտենք, որ դեռ շատ բան պիտի անենք, բայց մենք հստակ գիտենք, որ մաչելի առողջապահության մասին օրենքի չեղարկումը կարող է ավելացնել դեֆիցիտը միլիոնավոր մարդկան զրկել ապահովագրությունից, ասել է Օբաման։ Նրա խոսքով հանրապետականները մինչ օրս չեն կարողանում խոստովանել, որ օրենքը գործում է։ Բարեփոխման ակտիվ փուլը մեկնարկեց 2013 թվականի հոկտեմբերին, երբ կառավարությունը բացեց բորսաների համակարգը, որտեղից կարելի էր ապահովագրություն գնել։ Բարեփոխման էությունը կայանում է բնակչության որոշ դասերի համար փալասիների մասնակի սուբսիդավորումը, մյուսների համար ծրագրվում է բարձրացնել մրցակցությունը ապահովագրական ընկերությունների միջև, որ նվազեցնեն գները։ Օբամակերի ներդրումից հետո էլ ավելի քան 40 միլիոն ամերիկացիներ առայժմ բժշկական ապահովագրություն չունեն։ They said nobody would sign up. They were wrong about that. They said it would be unaffordable for the country. They were wrong about that. They were wrong to keep trying to repeal a law that is working. Yeah.
Իլինոյսի դատարանը 3-5 տարվա ազատազրկման է դատապարտել իր կյանքի մեծ մասը անազատության մեջ անցկացրած Վոլտեր Ամբահանին, ով կրկին բանտ վերադառնալու ցանկությունից դրդված հերթական անգամ հանցագործություն է կատարել։ Տղամարդը, ով առաջին անգամ ճաղերի հետևում է հայտնվել 23 տարեկանում մեքենայի գողության համար, իսկ այնուհետ բազմիցս դատվել տարբեր հանցանքների համար, այս անգամ հարձակում է իրականացրել բանկի վրա։ 74-ամյա Ամբահանը պատմել է, որ Չիկագո քաղաքի բանկերից մեկի վրա հարձակումը իրականացրել է, քանի որ կարոտում է կալանավայրը և պարզապես ցանկանում է վերադառնալ տուն։ Նա ատրճանակով ներխուժել է բանկ և դրամարկղից հափշտակել $4,178, այնուհետև նա ուղևորվել է մոտակա մոթելը և սպասել իրավապահների գալուն։ Երբ վերջիններս եկել են, շատ են զարմացել այն փաստի վրա, որ հանցագործը անչափ ուրախացել է իրենց տեսնելով։ Ոստիկանները պատմել են, որ Ամբահանի առաջին խոսքերը եղել են «Ինձ տուն տարեք»։ Վիթյերում ոստիկանությունը բարեհաջող ավարտել է 12 ժամ տևած շրջափակում, ազատելով պատանդարված կնոջը և ձերբակալելով կասկածյալին, ում ինքնությունը առայժմ չի հաղորդվում։ Շրջափակումը սկսվել էր 5-7 երեկոյան ժամը 4-ին 7900 Bright Avenue հասեյում։ Դեպքի վայր հրավիրվել էին Los Angeles County շերիֆի օգնականները, Վիթյերի ոստիկանները և հատուկ ջոկատը։ Հոգեբանները կապվել էին կասկածյալի հետ և գրեթե 12 ժամ բանակցություններ վարել նրա հետ։ Առավոտյան ժամը 4:20-ի սահմաններում կասկածյալը ազատ էր արձակել պատանդին և հանձնվել իրավապահներին։ Դեպքի դրդապատճառները դեռ հայտնի չեն, որևէ մեկը չի վիրավորվել։ Շրջափակման ժամանակ իրավապահները տարհանել էին մերձակա տների մոտ 50 բնակիչների։ Հետաքննությունը շարունակվում է։ Զույգին մեղադրել են տրաֆիկինգի մեջ։ Դիտենք մանրամասները։ Սիլմարի բնակի զույգը կալանավորվել է Էլ Սալվադորից ներգաղթած 9-ամյա աղջկան տրաֆիկինգի ենթարկելու մեղադրանքով։ Լոս Անջելես քաունթի դատախազության տվյալներով երեխան, որը այժմ 11 տարեկան է, 2 տարի անցկացրել է Փակոիմայի ռեստորաններից մեկում ստրկական աշխատանք կատարելով։ Ռեստորանը պատկանում է 50-ամյա Դորա Լիշա Վայեին։ Շաբաթվա 4 օրը երեխան աշխատել է ռեստորանում, իսկ մյուս 3 օրերին նրան շահագործել են Վայեի և իր 40-ամյա ընկերոջ Էստրադա Մելվին Սանդովալի տանը։ Վայեն գումարի դիմաց 2012 թվականին աղջկան տեղափոխել էր Միացյալ Նահանգներ։ Երեխան տանից դուրս է եկել միայն խանութ գնալու համար։ Դորա Լիշա Վայեն պնդում է, որ մոր պես է վերաբերվել աղջնակին, ում անունը չի հաղորդվում։ Քնիչները, սակայն, այլ կարծիք ունեն և մեղադրանքներ են առաջադրել։ Կինը և նրա ընկերը իրենց մեղավոր չեն ճանաչել դատարանում, նրանց առաջադրվել է մարդու առևանգման և ստրկատիրության մեղադրանքներ, երկուսի համար էլ նշանակվել է $175,000 գրավ։ Զույգին սպառնում է մինչև 12 տարվա ազատազրկում։ Դատական հաջորդ լսումները կայանալու են ապրիլի 29-ին։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք ինքներդ էլ կարող եք դառնալ AMGA News-ի թղթակից և մեզ ուղարկել ձեր նկարահանած արտակարգ պատահարների տեսագրությունները կամ լուսանկարները։ Լավագույնները կցուցադրվեն մեր եթերում։ Գլենդելաբնակ Ռաֆայել Փարսադանյանը մեկն է այն 3 հայազգի տղամարդկանցից, ում դատարանը մեղավոր է ճանաչել 99 Cents Only խանութների հարյուրավոր գնորդների տվյալների գողության և բանկային խարդախության գործով։ Մյուս երկուսը՝ Մհեր Դարփինյանը և Արման Շարոպետրոսյանը, նույնպես մեղավոր են ճանաչվել կրեդիտ քարտերի պատճենման գործում իրենց մասնակցության համար։ Հաղորդվում է, որ նրանք կապեր են ունեցել AP խմբավորման հետ։ Քննության նյութերի համաձայն Դարփինյանը ձեռք է բերել կրեդիտ քարտեր պատճենող սարքեր և բաժանել հանցակիցներին, ովքեր դրանք գաղտնի տեղադրել են հարավային Կալիֆոռնիայի 99 Cents Only խանութներում, զոհերին պատճառելով ավելի քան $2 million վնաս։ Դարփինյանը և Փարսադանյանը բաժանել են զոհերից գողացված տվյալները հանցակիցներին, ովքեր կեղծ կրեդիտ քարտերի կիրառմամբ զոհերի հաշիվներից գումար են դուրս բերել, թե երբ կկայանա գործող դատավճիռը հայտնի չէ։ Իր ընտանիքի անդամներին մոտ 40 տարի առաջ սպանած չարագործը կարող է թաքնվել հարավային Կալիֆոռնիայի տարածքում։ Ուիլյամ Բրեդֆորդ Բիշապը, ով այժմ 77 տարեկան է, սպանել էր մորը, կնոջը և 3 որդիներին 1976 թվականի մարտին Մերիլենդում։ Դրանից հետո նա փախել էր հյուսիսային Քերոլայնա, որտեղ այրել և թաղել էր դիակները, ապա անհետացել։ Հետաքննությունների դաշնային բյուրոն նրա անունը գրանցել է
ամենաորոնվող հանցագործների ցանկում։ FBI-ը կրկին վերաբացել է գործը, քանի որ տեղեկություններ ունի, որ այժմ Բիշապը գտնվում է Կալիֆորնիայում։ Ներկայացված լուսանկարում նրա հնարավոր ֆոտոռոբոտն է։ Բիշապը պատրաստվում է դժվարամատչելի տեղանքում բնակվելու, կարող է այժմ ապրել Օթանավերի գերեզմանոցում, նաև կապեր ունի Փասադինայում, որտեղից օգնություն է ստանում։ Գլենդելի նախկին քաղաքապետին մեղադրում են իր ծանոթուհու նկատմամբ սեռական ոտնձգությունների մեջ։ Լոլիտա Գոնսալվեսը իրավապահներին հայտնել է, թե նախկին քաղաքապետ Դեյվ Վիվերը անցած տարվա ապրիլի 9-ին սեռական բնույթի ոտնձգություններ է կատարել իր նկատմամբ մեքսիկական ռեստորանում։ Գոնսալվեսը այդ մասին հայտնել է իրավապահներին։ 2013 թվականի գարնանը հետաքննություն է սկսվել, որ մեկ անգամ դադարեցվել է կնոջ խնդրանքով, այնուհետ նա կրկին դիմել էր գործը վերաբացելու համար։ Անցած շաբաթ Գոնսալվեսի և Ուիվրի ներկայացուցիչները հանդիպել են հաշտության համար և նախկին քաղաքապետի փաստաբանները կնոջը առաջարկել են $2,000, սակայն վերջինս պահանջում է գրավոր ներողություն և $10,000 գումար։ Հայտնի է, որ Գոնսալվեսը Ուիվրին ճանաչել է 2007 թվականից։ Միջադեպից մեկ շաբաթ անց Ուիվերը նշանակվել էր քաղաքապետ, իսկ նրա ժամկետը լրացել է անցած շաբաթ։ Նշենք, որ սա առաջին անգամը չէ, որ Ուիվերին նման մեղադրանք է ներկայացվում։ 8 տարի առաջ նրա աշխատակցուին դիմել էր ոստիկաններին, սակայն բավարար ապացույցներ չէին հավաքվել մեղադրանք առաջադրելու համար։ Քարոշի նկատմամբ հետախուզում է հայտարարվել։ Դիտենք մանրամասները։ Մինեսոտա նահանգում եկեղեցու քարոզիչներից մեկի նկատմամբ համազգային հետախուզում է հայտարարվել, ով մեղադրվում է եկեղեցու անդամ երկու երիտասարդ աղջիկների նկատմամբ 59 անգամ սեռական ոտնձգություններ կատարելու մեջ։ 52-ամյա Վիկտոր Բեռնարդին վերջին անգամ տեսել են Վաշինգտոն նահանգի Սփոքեն քաղաքում։ Բեռնարդի դեմ ներկայացված բողոքում ասվում է, որ եկեղեցու անդամ Թորնաբին 13-ից մինչև 22 տարեկան ընկած ժամանակահատվածում, երբ նա և նրա ծնողները River Road կրոնական խմբի անդամներ էին, սեռական շահագործման է ենթարկվել քարոշչի կողմից։ Ըստ Թորնաբիի, նա ամիսը 1-ից 3 անգամ սեռական ոտնձգությունների է ենթարկվել Բեռնարդի կողմից մինչև 2010 թվականը, երբ նա տեղափոխվել է իր ծնողների մոտ, ովքեր ապրում էին Փենսիլվանիայում։ 2011 թվականի աշնանը նա հանդիպել է եկեղեցու նախկին անդամներից մեկին, ով նմանատիպ պատմությամբ կիսվել է նրա հետ։ Նա ասել է, որ Բեռնարդի կողմից սեռական ոտնձգությունների է ենթարկվել 12-ից 20 տարեկան ընկած ժամանակահատվածում, սակայն ոտնձգությունների քանակը ամեն ամիս տարբեր է եղել։ Թորնաբին և Մյուսկինը դիմել են Մինեսոտա նահանգի ոստիկանություն։ Քնչական ծառայության աշխատակիցը հայտնել է, որ Բեռնարդին գտնել չի հաջողվել։ Հնարավոր է, որ նա փախած լինի տարածաշրջանից։ Վաշինգտոնում Բեռնարդի դեմ որևէ մեղադրանք չկա։ Վաշինգտոնի ոստիկանության խոսնակն ասել է, որ Բեռնարդին հայտնաբերելու աշխատանքներում հուզարկուները համագործակցում են շերիֆի համանքային գրասենյակի հետ։ Մնացեք մեր եթերում և ծանոթացեք հայաստանյան և միջազգային նորություններին։ Կհանդիպենք վարկյաններ անց գովազդային դադարից հետո։ Travel. Այսօր համարվում է ամենահետաքրքիր ժամացի վայրը, քանի որ այստեղ ստեղծված են բոլոր պայմանները հաճելի հանգստի համար։ Ձկնորսությունը գրավում է ոչ միայն երեխաներին, այլ նաև մեծահասակների։ Այստեղ ձեզ համար կարող են ձուկը եփել։ Ցանկանում եք ընտանիքով առանձնանալ, ապա կարող եք վարձել այսպիսի մի գեղեցիկ տեղ։ Ձեր ծախսերը մեծ չեն, մուտքի համար ընդամենը $7, իսկ որսած ձկները ըստ ձկան չափի։ Մենք գտնվում ենք 101 Freeway North, Exit Cannon Road, Զանգարը։ Բարձրաճաշակ լավագույն հագուստ տղամարդկանց համար։ Կոստյումներ, սմոքինգներ, պիջակներ, կոշիկներ, լավագույն հանրահայտ ապրանքանիշների կոստյումներ միայն մեզ մոտ։ European Suits։ Մեր փորձառու դերձակները կհարմարեցնեն ձեր չափսերը։ 609 West Glenox Boulevard, Glendale։ Հեռախոս 818 599-53 Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները՝ ֆիզիկական,
աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև յետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի, ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։ Dream Cars Autocentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսարուս Սաութ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆոռնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063. Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Ճանաչված բժիշկ PhD Հենրի Քանգի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մենք սպասարկում ենք նաև Obamacare ապահովագրություն ունեցողներին։ Մի հապաղեք, զանգեք, հենց հիմա հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Երեք առավոտյան կառավարության դիմաց մուկ և կատու շոյի հեղինակ ազատամարտիկ Սուսաննա Մարկարյանին ոստիկանները իր բնակարանից բերման էին ենթարկել ոստիկանության կենտրոնի բաժին։ Ազատ արձակվելուց հետո Սուսաննան ասել է, որ ոստիկանները ընդամենը իրեն ասել են, որ բերման էին ենթարկում առավոտյան կառավարության շենքի դիմաց կատարվածի համար։ Ոստիկանները նրան հարցրել են, թե ինչու է մուկ և կատու տարել կառավարության շենքի մոտ, ինչին ի պատասխան կինը նշել է, թե իր իրավունքն է կենդանիների հետ զբոսնել հրապարակով։ Հիշեցնենք, որ երեք տեղի ունեցել կառավարության նիստ, որին զուգահեռ շենքի դիմաց տեղի ունեցել բողոքի ակցիա։ Ակցիայի մասնակիցներից Սուսաննա Մարկարյանը իր հետ տարել էր կատու և գերմանամոկ, որոնց դրել է կառավարության շենքի դիմաց։ Նա նշել է, որ բոլոր այն պաշտոնյաները, որոնք կխլեն ժողովրդին հասանելի հացը, կհայտնվեն այն կարգավիճակում, որում մուկն է կատվին տեսնելիս։ Հայաստանի նախագահի նախկին թեկնածու այմ նախագահ Պարույր Հայրիկյանը դատական հայց է ներկայացրել իր նկատմամբ ահափորձի գործով դատապարտյալներ Վարդան Սեթրակյանի, Խաչատուր Պողոսյանի և Սամվել Հարությունյանի դեմ։ Հարիկյանը նրանցից փոխհատուցում է պահանջում իրեն պատճառված վնասի դիմաց։ Երևանի կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանի դատավճրով Վարդան Սեթրակյանը և Խաչատուր Պողոսյանը դատապարտվել էին 14-ական, իսկ Սամվել Հարությունյանը 12 տարվա ազատազրկման։ Գործով դուժող Պարույր Հայրիկյանը պահանջում էր Վարդան Սեթրակյանից, Խաչատուր Պողոսյանից և Սամվել Հարությունյանից բռնագանձել 43 միլիոն դրամ։ Հայրիկյանն հայտարարել էր, որ ցանկանում է պետությանը ետ վերադարձնել իր առողջության վերականգնման համար տրամադրված 20 միլիոն դրամը։ Այսօր ողբերգական դեպք է տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Ոստիկանության ՆԱԵՌ-ի բաժինը հազանգ է ստացվել, որ Գետամեջ գյուղում գտնվող ջրհորը երեխա է ընկել։ Դեպքի վաղ ժամանած ոստիկանները երեխայի դին տեղափոխել են Աբովյանի հիվանդանոցի դիահերձարան։ Մահացած երեխան 3-ամյա Նարեկ Մանուկյանն էր։ Գյուղատնտեսական աշխատանքներ կատարելու նպատակով հարազատները եղել են դրսում և իրենցից անկախ երեխային թողել են անուշադրության, որոշ ժամանակ անց նկատել են, որ երեխան չկա, իսկ հետո ջրատարում հայտնաբերել են երեխայի դին և մինչ փրկարարների ժամանումը դին հանել են այնտեղից։ Փաստի արդիվ ոստիկանության քնչական բաժնում նյութեր են նախապատրաստվում։ Իսկական դրամա Իրանում, դիտենք տեսանյութը։ Իրանում չեղարկված մահապատժի դրամատիկ նկարները հայտնվել են համացանցում։
Մահապատիժը չեղյալ է հայտարարել 6 տարի առաջ սպանված դեռահասի մայրը։ Վերջին պահին կինը ապտակել է մարդասպանին, հրապարակավ ներելով նրան։ Սպանությունը տեղի ունեցել 7 տարի առաջ հյուսիսային Մազանդարան նահանգի Ռոյան քաղաքում։ 20-ամյա Բալալը վիճել էր 17-ամյա Աբդուլա Հուսենզադեի հետ հանել դանակը և սպանել նրան։ Համաձայն իրանական օրենքների դատապարտյալին սպառնում էր կախաղանը։ Սպանվածի մայրը պետք է հրեր նրա տակ դրված աթոռը, սակայն նա մոտեցել և ապտակել էր իր որդուն սպանողին։ Մեղադրյալի մայրը այդ քայլից հետո արտասվելով փաթաթվել է սպանված տղայի մորը և շնորհակալություն հայտնել, իսկ փրկված մեղադրյալը համբուրել է նրա ոտքերը։ Սպանվածի ծնողները նշել են, թե որդու սպանությունը դժբախտ դեպք են համարում, իսկ Բալալը պատահաբար է սպանել Աբդուլային։ Նշենք, որ Իրանը համարվում է աշխարհում ամենաշատ մահապատիժներ կիրառող երկրներից մեկը։ Միայն անցած տարի այնտեղ պաշտոնական տվյալներով մահապատժի են ենթարկվել 369 մարդ։ Հասան Ռոհանիի իշխանության գալուց հետո մահապատիժների թիվը երկրում կտրուկ աճել է։ Պերուի իշխանություններն հայտնել են, որ հրաբխի ակտիվանալու պատճառով տարհանվում են երկրի հարավային շրջանում գտնվող Ուբինաս հրաբխի տարածքի բնակիչները։ Ինչպես հայտնել են իրավապահները, 4000 բնակիչներին և նրանց ընտանի կենդանիներին ավելի ապահով տարած տեղափոխելու համար 3 օր կպահանջվի։ Վերջին ժամանակներս Պերոյի ամենաակտիվ հրաբուխ Ուբինասի 4 կիլոմետր բարձրություն ունեցող ծխե ամպեր են արձակվում։ Անցյալ շաբաթ Պերոյի կառավարությունը հրաբխին ամենամոտ գտնվող շրջաններում արտակարգ դրություն է հայտարարել։ Ինչպես հայտնել է գյուղատնտեսության նախարարը, բնակիչները և նրանց 30,000 գլուխ անասունները կտեղափոխվեն 20 կիլոմետր հեռավորության վրա գտնվող ավելի ապահով տարածք։ Հնդկաստանի հիվանդանոցներից մեկում վիրաբույժները հիվանդի ստամոքսում 12 ոսկե ձուլակտոր են հայտնաբերել։ Հիվանդանոց դիմաց 63-ամյա տղամարդը բողոքել է որովայնի շրջանում ցավերից։ Նա բժիշկներին ասել է, թե պատճառը շշի փականն է, որ ինքը կուլ է տվել կնոջ հետ վեճի ժամանակ։ Ի զարմանս բուժանձնակազմի 3 ժամ տևած վիրահատության ընթացքում հիվանդի ստամոքսում հայտնաբերվել են ընդհանուր առմամբ 400 գրամ կշռող ոսկե ձուլակտորներ։ Արժեքավոր գտածոն արգրավվել է ոստիկանության և մաքսային ծառայության կողմից։ Ձախողակը ողջ է մնացել։ Էվերեստի վրա ձյունը ծածկել է ալպինիստների խմբին։ Դիտենք տեսանյութը։ Աշխարհի ամենաբարձր լեռան Էվերեստի վրա ձնահյուսի հետևանքով զոհվել է առնվազն 13 մարդ։ Եվս 7-ը անհետ կորած են համարվում։ Բոլոր մահացածները և կորածները նեպալցի շերպաներ են, որոնք զբաղվում էին Էվերեստ այցելած լեռնագնացների ուղեկցելով։ Ձնահյուսը թափվել է այսօր առավոտյան տեղական ժամանակով ժամը 6:45-ին եգիպտացորենի դաշտ անունով հայտնի տեղանքում 5,000 մետր բարձրության վրա։ Ձյունը ծածկել է ուղեկցորդների 25 հոգանոց խմբին։ Սա Էվերեստի պատմության ընթացքում ամենաողբերգական միջադեպն է։ Բրկարարները գտել են 13 դի և տեղափոխել մերձակա ճամբար։ 3 մարդ, որոնք վնասվածքներ էին ստացել, ուղաթիրով ուղարկվել են Կատմանդուի հիվանդանոց։ Իշխանություններն առայժմ չեն հայտնում զոհերի անունները։ Նախկինում անհետ կորած մի քանի ալպինիստների հաջողվել է փրկել։ Առայժմ ընթանում է մյուս 7 կորածների որոնողական աշխատանքները։ Նեպալի զբոսաշրջության նախարարության ներկայացուցիչ Մադուսուդան Բուրլակոտի խոսքով որոնողական աշխատանքներին մասնակցելու համար ուղարկվել է 3 ուղաթիռ։ Շերպա ազգության ներկայացուցիչներն ապրում են Էվերեստի մոտ և աշխատում են զբոսաշրջիկների համար որպես ուղեկցորդներ։ Նրանք սարքավորումներ էին տեղափոխում բարձրունքում գտնվող ալպինիստական խմբի համար։ Նրանք նաև պետք է 8,000 մետր բարձրության վրա ամրացնեին South Col գետի ճոպանները։ . 2015 թվականի համար նախագահ Բարակ Օբամայի առաջարկած բյուջեի ծրագրի լիակատար իրականացման դեպքում հարկային մուտքերը 10 տարվա ընթացքում կավելանան մոտ 1.4 տրիլիոն դոլարով, իսկ բյուջեի պակասուրտը կկրճատվի 1.05 տրիլիոն դոլարով։ Ընդ որում կփակվեն հավելյալ ծախսերը։ Այդ մասին հաղորդել է Կոնգրեսի բյուջեի վարչությունը։ Հավանականությունը, որ Կոնգրեսը առանց փոփոխությունների կընդունի նախագծի
նախագահի ծրագիրը շատ փոքր է, սակայն բյուջեի վարչության վերջին վերլուծությունը նախընտրական հայտարարությունների համար բազա կներկայացնի ինչպես դեմոկրատների, այնպես էլ հանրապետականների կողմից։ Հիշեցնենք, որ կոնգրեսի ընտրությունները պետք է տեղի ունենան նոյեմբերին։ Ընթացիկ տարվա առաջին երամսյակում ամերիկյան հեջ ֆոնդերը գրանցել են եկամտաբերության բավականին թույլ ցուցանիշներ։ Breaking ընկերության ուսումնասիրությունների համաձայն հաշվետու երամսյակում գրանցված ցուցանիշները վատագույնն են ճգնաժամային 2008 թվականից ի վեր։ Ըստ ներկայացված տվյալների, ամերիկյան հեջ ֆոնդերի եկամտաբերության ցուցանիշը հաշվետու 3 ամիսներին կազմել է 1.23%, ընդ որում առավել մեծ եկամուտները գրանցվել են փետրվարին։ 2013 թվականի առաջին երամսյակում ցուցանիշը կազմել է 6.07%։ Խուլիգանության արդյունքում Պորտլանդը առանց խմելու ջրի է մնացել։ Պիտենք տեսանյութը։ Ոստիկանությունը մի 19-ամյա ամերիկացու է ձերբակալել, որ ըստ ամենայնի փոքր կարիքները Պորտլանդ քաղաքի ջրամբարում է հոգացել։ Քաղաքի իշխանությունները տեղեկանալով միջադեպի մասին որոշել են շուրջ 145,000 խորանարդ մետր տարողությամբ ջրամբարը դատարկել։ Խուլիգանական արարքը արձանագրել են շուրջօրյա հսկում իրականացնող տեսախցիկները։ Մինչ ջրամբարը դատարկելու մասին որոշում կայացնելը, այն փակվել է և նմուշարկվել լաբորատոր հետազոտության համար, և չնայած այն բանին, որ ջրում վտանգավոր նյութեր չեն հայտնաբերվել, համապատասխան որոշումը չի ուշացել։ Միևնույն ժամանակ Պորտլանդի ջրամատակարարման բյուրոյի ղեկավարը հայտարարել է, որ ջրամբարներում հաճախ կենդանիների դիակներ են հայտնաբերվում, ինչը պատճառ չի հանդիսանում դրանց դատարկման համար։ Տեղեկացվում է, որ 2011 թվականին քաղաքը նույն պատճառով 30,000 խորանարդ մետր ջուր է դատարկել։ Պորտլանդի ջրամատակարարման համակարգն աշխատում է շուրջ 935,000 մարդու համար։ Քաղաքում 5 բաց ջրամբարներ են գործում, որոնց աշխատանքը նախատեսվում է մինչև 2020 թվականը ամբողջությամբ դադարեցնել։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ The Daily Mail-ի փոխանցումը Ֆլորիդա նահանգում իրավապահները ձերբակալել են Էդվարդ Քոքեին անունով ազգանունով մի տղամարդու, ով մեղադրվում է թմրանյութերի պահման համար։ Պարբերականը նշում է, որ 34-ամյա տղամարդու գործը քննող դատավորը անչափ զարմացել է, լսելով նրա ազգանունը և նկատելով գործած հանցանքի և ազգանվան զավեշտալի կապը։ Ինձ թվում էր, որ բազմամյա փորձի ընթացքում ես արդեն ամեն ինչ լսել և տեսել էի, կատակել է դատավորը։ Մեղադրյալը մանրամասնել է, որ իր նախնիները 1920-ական թվականներին Հունաստանից տեղափոխվել են Միացյալ Նահանգներ և իրենց իսկական ազգանունը փոխել են դառնալով Քոքեին։ Լե Ֆիգարոն հայտնում է, թե համացանցը թույլ չի տալիս միայնակ թոշակառուներին ընկճախտի մեջ ընկնել։ Գիտնականների ուսումնասիրությանը 22,000 թոշակառուներ են մասնակցել։ Գիտնականների խոսքերով այն թոշակառուները, ովքեր օգտվում են համացանցից, ավելի քիչ են ընկճախտով տարապում։ Այս օրինաչափությունը հատուկ է միայն ծերունիներին, այլ ոչ թե նրանց, ովքեր ապրում են ընտանիքների հետ կամ տարեցների համար նախատեսված հաստատություններում։ Նոր Զելանդիայի Նելսոն քաղաքում ուժեղ քամին արմատախիլ է արել հսկայական մի ծառ։ Բնակիչներից մեկը հասցրել է նկարահանել այդ տեսարանը։ Նոր Զելանդիայում ուժեղ փոթորիկ է սկսվել ապրիլի 17-ին գիշերվանից։ Տեղատարապ անձրևի ջրհեղեղների և ուժեղ քամու պատճառով փակել են ճանապարհները, անջատված է էլեկտրականությունը, ծառեր են տապալվել։ Վատ եղանակի պատճառն է իտացիկլոնը, որը թայֆուն էր բերել։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք երկուշաբթի մեր սովորական ժամին։